arcaia canto miganzera da chegiti nui nisto strada mus michela gutse hachten charin eros nere bari utiran anto makan ganzerin hopari hop hop hopari ganzera hovetera hop hop duluzir bolor hameluknera hop hop kailara uke gatneset kera hop hop kone kalinen bolor ganzera hopari ganzera. Շնորհակալ եմ, որ չմերժեցիք այսօրվա հրավերը։ Ես պարզապես տարբերակ չունեի։ Հակառակ դեպքում հորեղբայրս կմնար առանց ձեռք։ Հուսով եմ ձեր հորեղբոր չկտրված ձեռքի շնորհիվ դուք կմեկնեք ինձ ձեր բարեկամության ձեռք։ Իհարկե, ուղղակի ձեռքերը բարեկամությունն չեն, երիտասարդականում են։ Սրան նայի, որ ուզում անգերոս ձերցը ստանի։ Նաղ խարի պանգստացի ես էր տեղի չի։ Որպեսի հորեղբորոս դաժանությունը կավեմ, անակ ընկարունեմ ձեզ համար։ Սոգտվես, համեղ անակ ընկարա, շատ համովանդատ, փորձի էլ է։ Չէ, չէ, շնորհակալ եմ։ Այ, հիտիկիս պատ, փորձ այստեղից։ Հոպարի գանձերը։ Հիմա ես չեմ դուք եք, իմ փոխարեն ինչ կանեիք։ Ապե, օրինակ մեկը լենեին կանչեր ժամադրության, անենց ֆոկուս կանեի դուբինկով, ոտերը կջարդվեր։ Նա պետ էլ մի րոպե, այդ տղեն ձեր Բագրատ Հոպարի կյանքն է փրկել։ Թագուին էր որոշել է մի տեղ տանի, պատիվ տա, շնորհակալություն հայտնի, ինչ եք խառնվել իրար։ Հոպար ջան, կարող ես շնորհակալությունը վերջում դառնա ամուսնություն։ Չէ, չէ, Ղարիբ ջան, խաղաղվի, թագուին այդ աղջիկը չի, ինքն ինձ ասել է, որ դժվում է քո համար։ Լուրջ, որը պաստորեն այնքան լավնա, որ ինձ մի անգամից հա չի ասում, արա։ Հա, բավոց, բավոց։ Ընդհանրապես կանեք շատ տարօրինակ էակներ։ Մի բան մտածում են, ուրիշ բան անում։ Հա, Լենան իր Instagram-ի էջում գրել է, որ մենք հիմա Մալդիվներում ենք, բայց փաստացի Եգիպտոսում ենք։ Այդ փարքը, Նանոն գալիս ասում է՝ «Արի գնանք մոլ, քեզ համար շոր առնելու»։ Գնում հասնում ենք մոլ, իրան ամեն ինչ առնում է, վերջում դուրս են գալիս ասում է՝ «Վախ կյանքս, կներես, մոռացանք քեզ շոր առնենք»։ Ժողովուրդ ողջույն։ Շատ լավ է, որ միասին հավաքվել ենք, որովհետև Արիստակեսի տված հանձնարարությունները պետք է կատարենք։ Ասա Բագեմա ջան, ինչ պետք է անեմ։ Միակ բանը, որ դու պետք է անես, ինձ չխանգարել նա։ Թագուի ջան, կյանքը շախմատ է, ու թագուին առանց թագավոր ոչ մի խաղ չի կարա հաղթի։ Դե արի ֆիքսենք, որ թագուհին շախմատում ոնց ուզի կարա քայլի, իսկ այ թագավորը ընդամենը մեկ քայլ կարա անի։ Արի ֆիքսենք, որ թագուհին ամեն ձիու չի գնում հանդիպի, որ հետո էլ այդ թագավորը այդ ձիուն կալբաս չսարքի։ Լավ, եկեք այդ շախմատը մի կողմ դնենք ու անցնենք շտոկ ձեկագդային, ու քանի որ մենք տղամարդիկ ամենալավ գիտակներն ենք, թողեք այդ հարցի լուծումները մենք գտնենք, լավ։ Այդ ուզում ես ասես, որ մենք հողաթափիկ ինֆուզորիա ենք, հա՞, ոչ մի բան չենք կարա մտածենք։ Մարի, պետք չի համեմատվել միաբջիջների հետ, բայց փաստը մնում է փաստ, որ գիտնականների 99%-ը տղամարդիկ են։ Ես չգիտեի, որ այս հյուրանոցի ռեստորանում առավոտները առյուծի կաթ են տալի։ Այդ ուզում ես ասես, մենք դեբիլ ենք։ Բայց ես նոման բան չասեցի կյանքս։ Չասեցիր, բայց ակնարկեցիր։ Դրա համար դուք մնացեք ձեր գիտնականներով լուծեք հարցերի պատասխանները, մենք էլ դեբիլներով։ Դեբիլներ գնացինք։ Իը։ Աշխին, դե գնացինք, էլի գնացինք, վայ։ Ահա, հասանք Եգիպտոս։ Հիմա չգիտես թե ինչ եղանակա, չեմ կողնորշվես, ինձ խարա հակնվել եմ։ Լավ, լավ, ուր ենք հետո։ Շեֆ ջան, սախ բրնացա, սախ հեծացա։ Ուրեմն գնացի Travel One-ի օֆիս, ներկայացա որպես Լևոն Խաչունց, ու ասի ուզում եմ գնամ բարեկամներիս մոտ հանգստանալու, իրանք էլ ասացին կգնաք Եգիպտոս, ու ընդեղ ձեզ հատուկ գիդ կդիմավորի, ու ձեզ կտանի ձեր բարեկամների մոտ։ Հիմա գիդը ու՞ր է։ Գիդը
չգիտեմ։ Բարև ախպեր, բարև ախպեր, բարև ախպեր, դաբրո պաշալովոտ Շարմել շեիխ, բարև ախպեր Արմենիա, Քիմ Կարդաշյան, Մխիթարյան, Պուել պոյնս գոս թու Արմենիա։ Ես, ես, Արմենիա։ Արմենիա, լա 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 լի լա լա լա, լա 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 լի լա լա լա, լա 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 լի լա լա լա, լա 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 լա, դաբրո պաշալովոտ Շարմել շեիխ։ Явш кит Мухаммед, авит чичук воруйш? Ինչ ասես? Շերջան, աշկիս քես ճանաչելա։ Ինչից մեկանալ որ ճանաչելա։ Դենա գրածա, շշուկ վրույր։ Չիչուկ վորույր։ Ալա, ինչ վորույր, ալա։ Վրույր։ Վորույր։ Ալա, վորույր չալա, վրույր։ Վորույր։ Ա, լույր։ Ձեզ կակ նապիսարը տակի կավարում վորույր։ Ալա, վրույր։ Վորույր։ Ա, լույր։ Շերջան, լավ հանգստացի։ Արաբա, չի ճոգում ինչ ասում։ Ալա, ես էս է կոյդ որույրը։ Սյուզի, վաս։ Ստոպ, ստոպ, նի նադը ռուգացա, նի նադը ռուգացա։ Սյուզի, վու։ Մի գաստիպրիմ նի նարոտ։ Դաբրո պաժալովս Շարմել շեխ, պայդյոն վատյել։ Եվաշ գիտ, Մուհամեդ, պայեխալի, պայեխալի, գիտ, պայեխալի։ Come, come with me, come, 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 unaman, yeka haru ansar. Вот это Рамзес Амьян поет, да, эту песню? Да, да. Очень интересная песня, очень. Эрфек, это с Ноян Нютерем берел. Ворели узе касек, чима танец меч лика ка. Да, ну, с Юрана це ол инклюзива. Инчес Нютере этот верчел. Оф, ты лавели. Ты гна барит цирани Нютузи, ты скатан. Тогас мена кросан. Лаве, кек тенан кинчен канум. Երեխեք, առաջարկում եմ մի հատ վերհիշենք Արիստակեսի տված բոլոր հուշումները։ Մարի, ձեզ ինչ էր տվել։ Մի րոպե։ Դուք պատասխանը կգտնեք հույսի, հավատի և սիրո միավորման արդյունքում։ Ելենա, ձերը որն էր։ Пожалуйста. Քրիստոնեական գրերը կբացահայտեն արաբական նիշերը։ Իսկ այդ նիշերը կգտնեք այնտեղ, որտեղ կհանգրվանեք գիշերը։ Իսկ մերը սա էր։ Այդ կնոջ նկարին նայելով վայելեն գեղեցկությունը, ոչ ոք չգիտի նրա ժպիտի պատմությունը, սակայն նրա աչքերում դուք կգտնեք ճշմարտությունը։ Երեխեք, ինձ թվում է առաջի տողերի նշանակությունը հետևյալն է, նայեք։ Ինչ։ Հանդիկո, ինչ են խոսում, լսում ես, բան չէ, բայց դու ձենդ գտրի, որ բան բաց չթողենք։ Ոչմու կամերը դրել ես սնեկում, որ Բագրատին բռնացնեմ մոհապացույցով բաժանվեմ Իրանից։ Լավ, երեխեք, եկեք շարունակենք քննարկում, թե չէ կբռնվենք։ Երեխեք, ես հասկացա, հույս հավատսերը դա կաթն է, հա՞։ Ահա, հա, եգիպտական փարավոն Ռամզես երկրորդը 3 հատ ուղտ ուներ, անուններն էլ հույս, հավատ, սեր։ Սեր? Հա, ու ամեն առավոտ այդ 3 ուղտերի կաթերը խառնում էր իրար ու խմում էր։ Խմում էր։ Проходите, хорошая погода у нас, да? Вот, вот. Не эта машина, идите сюда, вот эта машина. Вот эта зеленая хорошая машина. Прошу. Але встаек воле с авто местех кастни. Ты менкен кидан те гастнелу, а? Что? Хорошая машина это, садите, садите, это очень хорошая машина. Хоре сарев. Шефчан, ертвума, ты ж вар хапьели? Да, хороший, хороший. Машина сломался. Арабаньшей канелуй тупой. Не надо ругаться. Я не тупой.
Машина тупой. Я с тобой не разговариваю. Ты не мой ахпер. Ты мой ахпер. Резкий зинч ахпер. Ух ты, кез ахпер. Подожди, братан. Я сейчас тебе найду очень хороший транспорт. Жди, жди. Երեխեք, ուխտի կաթը որ խմենք, պետք է իջնենք ծովի հատակը։ Կարալ կա, որի վրա արաբական նիշեր կա։ Նանոն հերթական ապշություններն է դուրս տալիս։ Ու եթե խմում ես ուխտի կաթը, կարալներին դիպչելու դեպքում չես թունավորվում։ Հա, ես չգիտեի։ Հաբա, կարաներքն թունավոր են։ Եթե թագուին ասում, ուրեմն մի բան գիտի։ Հաստատ է թունավոր կարաների վրա են գրերը։ Ու այդ կարալի վրա կգտնեն գանձերի կոորդինատները։ Ֆանտաստիկա, մի նշլի, պետք է շուտ գնան գտնենք։ Ախպերներ, պետք է շուտ գնանք այդ ուխտի կաթը գտնենք, քանի աշխիկը մեզանից առաջ չեն ընկել։ Ուր է տարապը։ Ես ավտոնից ի՞նչ եղա, Բենլովիկը ուր է։ Իդի սյուդա, բրատան, իդի։ Ռնգի առաջ տնակ ինչ ասում ես։ Вот смотри, мой друг принёс очень хороший. Спасибо. Верблюд. Ես չափելի, լավ։ Նստեմ։ Да, да, садись, это хороший. Ола Пасков настеле, Сочи настеле, Краснодар настеле, ола բայց ուխտ չի նստել։ Շմերակ ուխտել նստանք հա։ Хорошо. Всё. А, Шевчан. Հա, ես մի հատ ուխտա։ Լովիկ, դա ի՞նչա։ Շևջան, ոնց որ ուխտի բենզինն էլ խոտն է, էլի։ Ասի մի քիչ խոտ տամ թոուտի, որ ճամփին չմնանք, էլի։ Նորմալ գնա։ Էդ ի՞նչ խոտ է, Լովիկ։ Դե չգիտեմ ի՞նչ խոտ է, գնացի շուկա, ասեցի տրավկա, ես տրավկա ես, հանեցին էսի տվեցին, անտերն էս է թանկ էր, արա։ Արա, տրավկա չէ, տրավա։ Լսի այ հարթա գլուխ, եթե հանգարց ես ուխտը ճամփի խնդացել, հա, գլուխդ վրիցդ փոթելու եմ, հա։ Արա, ես ասեմ խեր ես քան թանկ։ Շևջան, ասեմ, բայց մի հատ մենք էլ չլիցքավորվենք։ Հա, հա, լիցքավորվի, որովհետև ես ու Սյուզին ուխտով են գնալու։ Իսկ դու ո՞տո, քանի որ դու էլ ես ուխտ, Սյուզին նստելու է քո մեջքին։ Նստի Սյուզի։ Նստի։ Ոնե մի ոպեր։ Հա, երկուս էլ ուխտով են։ Ялла, бебе, ялла! Поехали! Мама, я курган, ара! Поехали! Давай, хорошо! Hello, my friend! Ухти кат унес? Ара, спаси англери нас, нене. Унес, ухти кат! Нене ми варик унес. Do you know ухт? Опар, спаси, ես квасутем, ду англинет, воцо лав чес. Kamel. Kamelun. Kamel. Kamelun es? Kamel. Չէ, ախպեր, լս սпасի, ոչ ես կարող։ Ապե, լսիլը։ Արա կա Kamel, Kamel, կա։ Հələ։ Նայ։ Kamel. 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 Kamel, կա։ Կա։ Բս բս Kamel. Կա, կա, նայ։ Հələ։ Արա։ Արա դե։ Արա դե։ Kamel, eli ara. Kamel, Kamel, eli, Kamel, Kamel, ara. Ne saçma, ne bana? Չորեց, չորեց, ոսենց հիստերիկա չէ։ Նաներ, բոլորից հարցրել եմ, այստեղ ուխտիկա չեն ծախում։ Բայց շուտ ասեր, արա, մի ժամ աստեղ կապիկություն են կանում։ Բայց հիմա որտե՞ղ են ուխտիկա ճարելու։ Ուխտերը անապատում են լինում։ Գնացին անապատ։ Անապատ։ Հե՜։ Օպա։ Չորեց, ի՞նչ եք անում։ Երեխեք։ Հոբան վաճում փոխել։ Չէ, բայց ահագին բան հասկացել ենք։ Դա ի՞նչ ես բերել։ Ասի չիմադանից մի բան բերեմ ու տենք էլի։ Այս ալթենքի կատնային նրբերշիկների համար խելոգորվում եմ։ Նանո, դու հյուրանոց ես եկել, թե էքսկուրսիայի։ Աղջի, դեսեղ չկա էլի այս նրբերշիկներից։ Մեր հյուրանոցի ռեստորանն կա, այստեղ ամենահամով ուտելիքներն են տալիս։ Վայ, լուրջ ես ասում։ Իսկ կարող ա գնանք ռեստորան, այս թեմաները այնտեղ քննարկենք։ Նանո, զատկնիսի, սլուշեյ։ Լավ, ուրեմն էսպես։ Հույս հավատսերը, կարծում եմ, խորհրդանշում է կամ եկեղեցին, կամ Աստվածաշունչը։ Աղջի, նույն բանը ես էի ուզում ասել։
հաուչ մորանանք, որ քրիստոնեական գրերը կբացահայտեն արաբական նիշերը, իսկ նիշերը կգտնեք այնտեղ, որտեղ կհանգրվանեք գիշերը։ Ըհը, քանի որ խոսքը քրիստոնեական գրերի մասին է, ուրեմն հաստատ աստվածաշունչն է։ Վայ աման աղջի, ինձանից երկար ես ապրելու, այդ էլ է ես ուզում ասել։ Լավ, բա, նիշերը կգտնեք այնտեղ, որտեղ կհանգրվանեք գիշերը, դա որն է։ Դա էլ կարծում եմ մեր հյուրանոցի համարների թվերն են։ Վայ աման աղջի, մտել աուղեղս մեջ մտքերս ակարդում, այդ էլ է ես ուզում ասել։ Девочки мои, у вас реально сублимация подсознательных инстинктов, преисполненная бесконечно вечным экзистенциализмом. А это мне есть что из массы? Рав берет мезе санапат. Yes. Паратико. Դու հայկական լրատվականից չես, արա։ Եթե մի բան հաստատ չգիտես, ինչ ես fake news-եր տարածում, արա։ Քֆուրի պակաս ունես, արա։ Ո՞ր ասի անապատ։ Պետրեկ ջան, հայտնի բանա, որ ուղտերը անապատում են լինում։ Եթե ես մի հատ ուղտ կա, դա դու ես։ Ապա ես չեմ ցկա։ Դու հոպարն ես, հոպարի գանձերն ես։ Հետ գնացինք հյուրանոց։ Դավայ, բրակ։ Շեֆ ջան, հիմա ասա, այս ուխտին ինչ ենք անելու։ Հորտու թող գնալովի։ Սյուզի արի։ Հա, ասա, ինչքան ա սկոլկը։ $200, ստոմնե, ստո իմու։ Լավ չես արա։ Լավ չես դու։ Արմյանսկի պանիմայր, նի նադը։ Դայ դենգի, դավայ, գանի ձենգի։ Լավ։ Սպասիբա, սպասիբա։ Սվթա, սվթա։ Ուխտի, ուխտը, սաղ Եգիպտոս մանեկանք պաստվել ստեղը։ Բարևախպեր, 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 Արմենիա։ Ես, ես։ Հոպար, ես ուխտը եք, հա։ Եք, հա, եք, աղպեր, ադին չաս $100։ Ի, արեսի չու տեղա ինձ իտերը։ We want camel milk, can you help us with that? Camel milk, խարաշո, ադին լիտր $100։ Սենց ուտ ամենի $100-ը, նո $100, $50. Հարաշո, $50 նո դայիտ բուտիցիվի։ Ասումա, մենք պետք կկթենք, նո պրոբլեմ, ես կկթեմ տղեք, դիկո, գնա մեր շիշբեր։ Հարաշո, հարաշո, դոյ, դայիցե, ծենգի, ծենգի դայ, ծենգի դայ, ծենգի, ծենգի, հարաշո, սպասիբա, սվթա, սվթա։ Հիմա ինչ է հետևից էիր գնացել։ Երեխեք, այս ատմարտինայի գետնանուշները նման է ուղեղը կիսակնդերի։ Սենց որ բացում ես միջինը ուտում ես, ավելի լավ ես սկսում մտածել։ Նանո կլինի էլ հեքիաթներ չպատմես, ուղղակի ասա, որ սիրտդ գետնանուշ էր ուզում, գնացիր բերեցիր, որ ուտես։ Հա, ի՞նչ մեղքս թաքցնեմ, տենցա որ կա։ Դե որ տենցա դուր ուտենք, որ հասկանանք ինչ ենք անում։ Երեխեք, մնացել է հանելուկի վերջին հատվածը, մերը։ Հլը դուր։ Ուրեմն, այդ կնոջ նկարին նայելով վայելենք գեղեցկությունը։ Ոչ ոք չգիտի նրա ժպիտի պատմությունը, սակայն նրա աչքերում դուք կգտնեք ճշմարտությունը։ Այստեղ կարծում եմ ամեն ինչ պարզ է, խոսքը Մոնա Լիզա, Ջոկոնդայի մասին է։ Աղջի, մի հորից չենք, մի մորից չենք, բայց նույն բանն ենք մտածում, Մոնա Լիզա Անակոնդա։ Նանո, Ջակոնդա։ Էդ էի ուզում ասել էլի, որ բերանի շուկա չի լինի, չէ՞։ Լավ երեխեք, հիմա մենք պետք է գտնենք աստվածաշունչը ու Մոնալիզայի նկարը, դրանք գտնելով մենք կգտնենք հաջորդ հուշման տարող ճանապարհը։ Բայց որտեղից դրանք պետք է գտնենք։ Աղջիկներ ջան, այս ուխտի կաթով եկել ենք խմենք ձեր կենացը ու գնանք ծով լողանալու։ Վայ, ապրեք տղաներ ջան, շատ խելացի եք,
Մենք էլ երկու ժամ անց ուխտի կաթ ենք մանգալիս, ոչ մի կերպ չենք կարողանում գտնել։ Մենք կյանքը գտել ենք։ Տղամարդիկ շատ պրակտիկ են, եւ ուրեմն ձեր կնացը թույլ էակներ։ Ես մի շիշն էլ մեր կողմից ձեզ։ Նայեք, շատ չխմեք, հարբեք։ Ես, ես թագուհի մոտ եմ եկել։ Թագուհի ջան, կարևոր երեկո մեր հանդիպումը տենց անհաջողավարտ ունեցավ, ես որոշել եմ ևս մեկ հանդիպում կազմակերպել ու վստահ եմ, քեզ պես ինտելեկտուալ աղջկան շատ ադուր գալու։ Արեն ջան, կներես իհարկե, բայց ես ժամանակ չունեմ նման հանդիպումների էլ։ Խնդրում եմ միշտ ապիր մերժել, քանի որ ես քեզ այսօր հրավիրելու եմ Benvenuto Cellini ցուցահանդեսին։ Ում գործերը ուղղակի հանճարեղ են։ Ոնց, ուզում ես ասես Cellini Եգիպտոսում ցուցահանդես ունի։ Այո, սերեկամիսա Եգիպտոսում է։ Ոնց որ յուրաքանչյուրը պես բերել են, էլի։ Համաձայն եմ։ Ճիշտն ասած, չես փոսում սենց դրական պատասխանի, բայց ես վստահ եմ, որ քեզ շատ ադուր գալու Չելենտանո։ Benvenuto Cellini գործերը։ Լավ, Արեն ջան, դու ինձ դրսում սպասի, ես հիմա շատ արագ կգամ, հա? Շատ լավ։ Արեն, դու ուխտի կաթ երբևէ խմել ես? Ուխտի կաթ, ճիշտ ասած չեմ փորձել։ Վայ, շատ համով է, ստեղի տանական ուխտի կաթն է, հլը փորձի։ Խնդրեմ, փորձի, փորձի։ Երևան կով, ստեղ ուխտ։ Ուղ դի։ Ես դե դրսում սպասեմ, հալի։ Ինչի համաձայնվեց իր թագուհին։ Երեխեք, Benvenuto Cellini ունի հայատար աստվածաշնչի գործը ու Մոնա Լիզա նկարի կրկնօրինակը։ Ու եթե մեր բախտը բերի ու այդ նկարն ու աստվածաշնչը ցուցահանդեսին լինեն, մենք կարանք գտնենք հաջորդ հուշումը։ Էնպես որ շատ արագ փոխվում եք ու գնում եք ցուցահանդես։ Մեր կացը փոխվում է։ Հանա պապոր, մի օր ես ուղթը, Ռուսին ու Ամերիկացում բրնված մա, պկեմ ձեր ես ինչ է կամաչում, ինչ է կրիվան իրանեք։ Առաս մա կողքի բոլորակների ձեզ տերան ինչ կմտացեն ձեր մասի, ուզում եք մարսից իրը խնդացիր վրա։ Չանում, արեն։ Պետ Հակույն ճան, մարդը բանա պատում, մետ լսելու։ Կաթեր։ Չգիտեմ, բայց որ այդ կաթի հետ մի բան են, չէ՞ այդ հաստատ։ Տղեկը։ Ապա դե արենք մի բան գտակ։ Գտել եմ, եկեք։ Ժողովուրդ, մի բան հարցնեմ, ես չրիտա ոնց եք իրար հետ խոսում։ Բրա, ես ջոգեցի, հաստոն են այդ կաթը, որ խմում ես, չրիտա, կարում ես խոսաս։ Հով կգտնի արքայական տոհմի գանձերը, դա չգիտի նույնիս Նոստրադամուս Միշելը, գուցե հաղթեն չարին հերոսները բարի, ու տիրանան տոհմական գանձերին հոպարի։ Հոպ, հոպ, հոպարի գանձերը հով է տերը, հոպ, հոպ, դու լուցիր բոլոր հանելուկները, հոպ, հոպ, քայլարա ու կգտնես հետքերը, հոպ, հոպ, քոնը կլինեն բոլոր գանձերը, հոպարի գանձերը։